Հայաստանը դիմել է Ռուսաստանի Դաշնությանը Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև գոյություն ունեցող 1997 թվականի պայմանագրի շրջանակներում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելու կոչով։ Այդ պայմանագրով ռուսական կողմը Հայաստանի ռազմական անվտանգությունը համատեղ ապահովելու եւ հայկական զինուժնարդիական զինատեսակներով սպառազինմանը սատարելու պարտավորություն է ստանձնել։ Նորացված պայմանագրի 3-րդ հոդվածում ասվում է ռուսաստանի ռազմակայանը Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվելու ժամանակաշրջանում բացի ռուսաստանի Շահերի պաշտպանության գործառությունների իրականացումից Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետ համատեղ ապահովում է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Նշված նպատակներին հասնելու համար ռուսական կողմը աջակցություն է ցուցաբերում Հայաստանի Հանրապետության արդիական եւ համատեղելի սպառազինության ռազմական տեխնիկայով ապահովելու գործում։ Ստացվում է բացի ՀԱՊ համաձայնագրից, ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության նկատմամբ ունի նաեւ այլ պարտավորություններ։ Հենց այդ պայմանագրի շրջանակներում էլ Հայաստանում տեղակայված է ռուսական 102-րդ ռազմակայանը։ Հիշեցնենք, որ քիչ առաջ Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն տարածեց, ըստ որի ադրբեջանական կողմը գնդակոծությանը ենթարկել հայկական դիրքերը, իրադրությունը շարունակում է մնալ ծայրահեղ լարված։